Դեպի իրականության նախաձեռնության գաղափարախոսությունը հնարավոր է չհամընկնել ձեր կարծիքի հետ։ Այն տեղեկությունները, որոնք փոխանցվում են, ամբողջովին այլ իրականության վերաբերյալ է։ Տեղեկություններ փոխանցելու նպատակը կայանում է նրանում, որ մեր իրականությանը փորձենք ավելի լավ ճանաչել։ Մի խնդրանք՝ մեկնաբանություններում արտահայտվել բացառապես բանականության սկզբունքով։ Ինչ է դիցաբանությունը և ինչու է ստեղծվել այն։ Յուրաքանչյուր դիցաբանություն, որ երբևէ ստեղծվել է տարբեր հասարակությունների կողմից, ծառայել է մի քանի նպատակների համար։ Այսպես, յուրաքանչյուր աստված եղել է ինչ-որ երկնային օբյեկտի, համաստեղության, աստղի, մոլորակի ներկայացուցիչը մարդկանց աչքերում։ Պատումներում նրանց կատարած գործողությունները ուղղակի կապ են ունեցել երկնքում համապատասխան համաստեղությունների շարժի հետ։ Սա մեկ պարզ պատճառ ուներ. մարդ, հնում առանց աստղագիտության մասին որոշակի պատկերացումներ ունենալու, չէր կարող գոյատևել, քանի որ չուներ այն տեխնոլոգիական զարգացվածությունը, որը մենք ունենք այսօր։ Հետևաբար, քրմերը ուսումնասիրելով աստղագիտությունը, երկնային օբյեկտներին տալիս էին նրանց կերպարներ, ստեղծում նրանց մասին պատումներ, որպեսզի հասարակ գյուղացին կարողանար հասկանալ, թե ինչ է կատարվում երկնքում, որը նրան կօգներ իր առօրյա կյանքում։ Սակայն դա ամենևին էլ միակ գործառույթը չէր։ Քրմերը ստեղծելով այդ կերպարներին, նրանց տալիս էին ճիշտ այնպիսի հատկանիշներ, որոնք հատուկ էին տվյալ հասարակությանը, որպեսզի ծանոթացնեին իրենց իսկ ինքնությանը և բարոյական նորմերին։ Այսպես հասարակ գյուղացին նաև ունենում էր իր իսկ տեսակի կատարյալ պատկերը, կերպարը, որին պիտի ձգտեր նմանվել։ Հայերի դեպքում մարդ պետք է լիներ Վահագնի նման քաջ, Միհրի նման արդար և այդպես շարունակ, չնայած որ այս աստվածներն էլ ստեղծվել էին հենց հայի կատարյալ պատկերով, այսինքն հայը արդեն իր մեջ ուներ այդ հատկությունները և կարող էր զարգացնել դրանք։ Ահա հին շրջանում ամեն հասարակություն ուներ իր աստվածների պանթեոնը, որին ձգտում էր նմանվել։ Սա շատ նման է հենց մատրիցայի գաղափարին, այսինքն հասարակության յուրաքանչյուր անդամ ուներ իր սահմանները, իր նպատակները, որոնք նույնն էին այդ հասարակության մյուս բոլոր անդամների համար։ Քրմությունը ձևավորելով դիցաբանություն, աստղագիտական հիմքով ձևավորում էին նաև այն մատրիցան, որի մեջ իր ժողովուրդը պիտի ապրեր։ Սա ամենևին չէր նշանակում, որ մարդ որպես անհատ այլևս իրավունք չուներ այդ մատրիցայից դուրս գալու։ Հենց այս նպատակով էլ գոյություն ունեին այնպիսի կերպարներ, ինչպիսին օրինակ հայոց դիցաբանության մեջ վիշապն է, որոնք մարտահրավեր էին նետում հերոսին, կատարյալ կերպարին, այս դեպքում Վահագնին, ինչի շնորհիվ վերջինս պիտի անձնական աճ ապրեր։ Սակայն վիշապը միայն Վահագնին չէ, որ մարտահրավեր էր նետում, այլ բոլորին, ովքեր կցանկանային դուրս գալ այդ մատրիցայից կամ աճել որպես անհատ։ Եվ սա ամենևին էլ չի նշանակում, որ անձնական աճի հետ պետք է գար հասարակությունից մեկուսացումը։ Ինչպես տեսնում ենք, այդ դեպքում մատրիցան ամենևին էլ վատ երևույթ չէր, այլ հիմքը, որի վրա ցանկացածը հնարավորություն ուներ կառուցելու իր կյանքը և հետո ցանկության դեպքում նաև աճեր անհատապես։ Հիմք ընդունելով կարող ենք ասել, որ միֆը մատրիցան էր, իսկ մատրիցան միֆը, կրոնը, հավատալիքների ու ապրելակերպի ամբողջությունը։ Սակայն մատրիցայի դրական և բացասական լինելը կապված է նաև նրա հետ, թե ով է այն իրոք կառուցում։ Հին ժամանակներում կառուցված մատրիցաները նպատակ ունեին ապահովելու սեփական ժողովրդի կյանքը, բարեկեցությունը, ազատությունը։ Արդյոք կարելի է ասել դա այսօր տիրող մատրիցայի մասին։